հարցը ստալուց առաջ մի պարզաբանում զոհերի վերաբերյալ։ Ես տվել եի ձեզ։ Դա եմ ասում։ Եվ որ դուք ինձ տվեցիք այդ թվերը, այնտեղ մի տարօրինակ բան կար, ես չցանկացա ոչ մամուլով, ոչ այնպես անդրադառնամ, բայց հիմա ես այդ նաև ասեմ, որ բացի ձեզ հետ ես շատ շատ այլ զինվորականների և իրադարձությունից տեղյակ մարդկանց հետ եմ խոսել և զոհերի թիվը իրականում ես պատկերացնում եմ, որքան է մոտավոր, և ես այն մարդն եմ, որ աշխարհում ամեն ինչ կտայի, որ այդ թիվը ավելի ցածր լիներ, քան 4000-ն է։ Բայց որ դուք անդրադարձակ ես թվերին, ուրեմն դուք այդ թվերի մեջ չգիտեմ, կարող է վրիպակ լինի, կարող է չգիտեմ ինչ սխալ լինի, բայց այսպիսի մի բան կար, որ այդ պահի դրությամբ ամսաթիվը նշված է 12-ը հունիս, հունիսի տվյալներով 12-ը հունիս, զոհված 3499, անհետ կորած 419 և գրված է հուղարկավորված 3558 և այստեղ արդեն, որ կոպիտ հակասություն կար, ես դրա համար ես թվերը չհրապարակեցի, որովհետև չի կարող ավելի շատ հուղարկավորված լինի, քան զոհված լինի։ Սա ընդհանուր հասկանալու համար, և ես ընդհանմենը բոլորին կոչ եմ անում, որ այդ զոհերի մասին այդ թվեր հրապարակելուց պաշտոնապես նախ չարգելվեր այդ թվերը հրապարակել, ու հիմա գոնե մի օր պաշտոնապես մի պաշտոնյա կանգնի և ասի ժողովուրդ, այսօրվա դրությամբ պատկերը ես է, որ այդ 4000, 5000, 10000 այլ ֆանտաստիկ բաներից մենք քաշվենք մի կողմ, որովհետև հավատացեք, ընտանիքներ կան, որոնք այդ թվերը լսելուց իրենց լավ չեն զգում։ Հիմա ուղղակի հարցը թողեք հարցը ձևակերպեմ, 44 օրյա այս դաժան պատերազմի քննիչ հանձնաժողովի ձեր պատկերացումը ուզում եմ իմանալ։ Ես ասեմ, պարոն Քոչյան, մինչև հարցին պատասխանելը, պարոն Ազյան, ձեր ասածը այստեղից թիվը վարչապետը հրապարակել է, 3800 թիվը հրապարակվել այդ ժամանակ և… Պարոն Ազյան, ես կարծում եմ, դուք պատգամավորեք, նայք, պարոն Ազյան, կարող ենք մենք միջմանը այդ ձեր թվերի պարզաբանումները միասին նայենք, որտեղ ձեր ասած հակասություն չկար հուղարկավորվածներին, անհետ կորածներին և մորգերում եղածը, որ անթարթ պակասում, այսօր էլ ինձ ուղարկել են տվյալներ, որ ճշտվել է ԴՆԿ-ն և ասենք պետք է գնամ, եթե չլինեն իստե գնալու է, հա, այդտեղ բաներ կան, բայց դա մտնում է էլի մինչև 4000-ի տիրույթ, 10 տված, որ անհետ կորածները մնայ տիրույթից դուրս լինեին, և մենք փնտրեինք արդեն իրականում անհետ կորածների մեջ, այդ ուրիշ խնդիրը, գերիների հարցը, ինքը զգայուն հարցա, ես ռիպսիմ է Ստամբուլցյանի, ոնց էր կիսատ թողեցի, Ստամբուլյանին, դիկին Ստամբուլյան գերիների հարցես մի առնդով ասել եմ, և այստեղ կա մարդ, որը շատ լավ գիտի գերիները, փոխվում են գերիների հետ, բայց մենք հիմա պետք է գնանք քաղաքական, երկխոսության, միջազգային կառույցների հնարավորությամբ և անպայման գերի չի լինելու, գլխավորը, որ ֆիքսեն գերիները իրենց տնօրինման տակ են, որտեղ կարող է լինեն գերիներ, ինչ-որ զինվորականի տան պատվալում։ Առաջի պատերազմը մեզ այդպիսի դրվագներ է հուշում, և ես ինքս, երբ որ Մեղրիում պարետ է, երբ որ գերի էր պետք հակառակորդից, մենք պետք է մեր գերի վերցնենք, որ Մեղրի այդ որ պատճառը դա եղավ, հա, զոհված ընտանիքի դիակները գոնե բերենք, պետք է գերի հետ փոխենք։ Դա է պատերազմի ամենահրեշավոր բաները, տրամաբանությունը։ Այսօր էլ չեչենական պատերազմում հենց կան գերիներ, որ փնտրում են։ Հիմա գերիները արժե, պարոն Ազարյան, այդ թվերը ոնց որ թե հակասություն չկար, բայց կարելի է այդ դրվագները մի հատ նայել ընդհանուրի մեջ, եթե խնդիր չեմ տեսնում, էլ ինչ էիք ասում։ 44-ը պատերազմի պատկերացում, դա պետք է լինի մաքսիմալ լեգիտիմ, այն ինչ որ կանոնակարգ օրենքը տալիս է այդ հնարավորությունը և միայն տալիս է պաշտպանության հանձնաժողովին, այնտեղ պարլամենտական ընդդիմությունը ներկայացված է լինելու համամասնությամբ, բայց ես կարծում եմ դա քիչ է, պետք է այդ համամասնության մեջ տեսնել մասնագիտական նաև ընդդիմության մասնակցությամբ, որպեսզի լեգիտիմության մենք պակաս չունենանք, որովհետև դրանից հետո մենք պետք է մեղավորներ մանջակենք։ Եվ ևս մեկ բան, իրոք 16 թվականի քառորյա պատերազմի
բավականին մեծացավալ աշխատանքը գտնվում է առաջին բաժնում։ Գաղտնիության հետ կապված ձեր խնդիրները խնդրում եմ արագ լուծեք, որտեղ այնտեղ տեսագրություններն էլ նայելուց կլինեն մարդիկ, որոնք կնայեն և շատ բան կընկալեն լրիվ նորովի։ Ես Արմեն Գևորգյանի հարցը կիսատ մնաց, պաշտպանության նախարարություն գլխավոր շտաբ, հա, հնարավոր բանի մասին, խոսքը հիմա հիմիկվա մասին չի, այն ժամանակ նաև պարոն Օհանյանի հանձնարարությամբ ձևավորված խմբի վերլուծության մեջ այդ խնդիրը տեսել են իրենք, նախարարություն շտաբ, դա կա, և դրա լուծումը պետք է գտնել, որովհետև երբ որ առաջին պատերազմի ժամանակ բուրգը ըստ էության գործում էր, այնտեղ շտաբը բուրգի մեջ էր, հիմա շտաբը ոնց որ առանձին մարմին, որտեղ պարոն Օհանյանին, երբ որ հանձնաժողով հրավիրեցինք այդ հարցերը տվեցինք, այնտեղ ակնհայտ էր, որ այդ հակասությունը նախարարը չի, որ միանձնյա որոշում է ռազմական գործողությունների տրամաբանական ընթացքը, այդպես է։ Արձագանք եք խնդրեմ։ Ես 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի վերաբերյալ ասեմ, որ իդեալական տարբերակ, եթե կարելի այդպես ասել, այն կլինի, որ հանձնաժողովը գլխավորի հենց ընդդիմությունը, իհարկե նաև կառավարող խմբակցության ակտիվ մասնակցությամբ, այդպես եմ պատկերացնում, և դուք գլխավորում եք Հայաստանի համար բավական գլխավորելու եք նաև կարևոր հանձնաժողով, և մի քանի օր առաջ ձեր խմբակցությունից մի պատգամավոր այսպիսի իմ կարծիքով շատ վտանգավոր հայտարություն արեց, որ ոմանք կարծում էին, մենք ժողովրդավարությունը պետք է ստորադասենք երկրի անվտանգությանը, բարեբախտաբար այդպես չեղավ։ Կիսում եք արդյոք դուք այդ տեսակետը և ձեր ամբողջ խմբակցությունը և ձեր քաղաքական ուժի առաջնորդություն։ Պարոն Ազարյան, դուք իմ ելույթը լսել եք, եսօրվա, այնտեղ ձեր հարցի պատասխանը հստակ տրված էր, թե ժողովրդավարության, թե ավանդանգության և դրանց փոխ կապակցված լինելու հանգամանք, դա կնհետ։ Շնորհակալություն, Արամ Վարդևանյան։